Ինչ է կատարվում Էջմիածնի Չարենց թաղամասի 7-րդ շենքի բնակարաններում, ֆիքսել է մեր տեսախցիկը։ Կեղտաջրերը ողողել են բնակարանները։ Առավոտից լրցվում է, սա խալիները հանես շպրտել եմ դուրս, էլի չասեմ, արդեն սաղ ջանս էլ զզվեդողում, էլի չանեմ։ Վաղարավոտից բնակիչները հայտնվել են անելանելի վիճակում, դիմել են վիոլա ջուր ընկերությանը, զանգահարել Վաղարշապատի համայնքապետարան։ Պատասխանը նույնն է, ինչպես մեզ հանդիպած բողոքների դեպքում։ Վայ, այնքան շատ տեղեր ենք զանգահարել, զանգել ենք ջրմուղ, զանգել ենք քաղաքապետարան, զանգել ենք համատիրություն, մեկը մեկի վրա գցեց, մեր գործը չի, ներսից է, այս այն է։ Պաճառաբանում են մեկը մեկի վրա են գցում։ Մեկա, այսինչ մարդն է մեղավոր, այսինչ մարդը, այսինչ մարդուն դիմեք, բայց ասենք, եթե մենք դի դիմենք, եթե մենք պտի անենք, ասենք, իյանք ինչի համար են։ Արմալուր լրատվական ծառայություն նարա գարձագանքել է բնակիչների ահազանգին։ Այն, ինչին ականատես եղանք, մեղմ ասած գարշելի էր։ Գարշահոտի ուղեկցությամբ մի կերպ բարձրացանք երկրորդ հարկ, որտեղ երեք բնակարաններում էլ պատկերը նույնն է։ Տեղում կապ հաստատեցինք վիոլա ջուր ընկերության Էջմիածնի տեղամասի վթարային խմբի ղեկավար Խաչիկ Սողոմոնյանի հետ։ Պարոն Խաչիկի պարզաբանումը հետևյալն է. ինքն անձամբ աշխատակիցներ է ուղարկել դեպքի վայր, որպեսզի խնդրին լուծում տան։ Սակայն դիտահորերին կից ավտոտնակներ են կառուցվել, ինչն էլ խանգարում է վթարային մեքենայի տեղաշարժին։ Ընկերության աշխատակիցը խոստացավ առավոտյան անձամբ ծանոթանալ խնդրին, ինչը մեծ վրդովմունք առաջացրեց բնակիչների մոտ։ Առավոտը շուտ ես տրակտերը հիմա հենց ջրի վթարը դրա է, տրակտերն էլ կբերեմ, ինչ խանգարում է, որ կոյուղը մեքենային օգնի, քանդենք, բան անենք, ջարդենք, թշնենք, որ այդ գործը կարենան անեն։ Բա մենք երեք ընտանիք, մինչև առավոտ, ինչ վիճակ ենք ընելու, ամբողջ մուտքը լցված է, երկրորդ հարկը լրիվ երեք բաներն են լցված է, մինչև առավոտ դու կմնաս այդ կեղտոջրի մեջ։ Հա, բայց մինչև առավոտ, ընկեր ջան, դու ինքդ կմնա երեք տան մեջ, իմ ամբողջ խալիները զմեռնեցով ջրի մեջ կորած կախածը պատեզում։ Հնակիչը համի որտեղ է զուգարան։ Մինչև 5 հարկը ջուր չեն լցնում, չեն կարող զուգարան նստեն։ Փաստորեն վիոլա ջուր ընկերության Էջմիածնի տեղամասում վթարային խնդիրները լուծելու համար կա ընդամենը 1 մեքենա։ Մենք վթարային մեքենա ունենք մի հատ։ Հետո հասնելը։ Ինձ ասում ասում ոչ մի բան չեմ անում, գնաս իրաց։ Որտեղ որ գալիս է վիոլա ջուր Էջմիածնի տեղամաս, այդ հասնելը տալիս ենք, հետո անում ա։ Ճարահատյալ բնակիչները խնդիրը փորձել են լուծել սեփական միջոցներով։ Ընկել ենք, ասենք, ցես փակուղի մեջ։ Այսօր ընկել ենք, մենք չենք ասում, իհարկե չեն մաքրել, եղել է, եկել են մաքրել, բայց այսօր ընկել ենք փակուղի մեջ, արդեն ստիպած մենք ենք գնաց, ցես մարդուն համոզել ենք, խնդրել ենք, որ գա մաքրի, իա փողը մուծենք էթա։ Գոնե այս կերպ կեղտաջրերը բնակարաններից դուրս կգան և կհոսեն բակերի մուտքերի դիմաց, մինչ առավոտյան վիոլա ջուր ընկերությունը կկատարի իր պարտականությունները։ Կեղտաջրերը վերևից թափվում են հոսանքի լարերի վրա, այստեղ կուտակվել է մեծ քանակությամբ ջուր։ Կրկին կապ հաստատեցինք Էջմիածնի տեղամասի վթարային խմբի ղեկավար Խաչիկ Սողոմոնյանի հետ, հասկանալու, արդյոք որևէ միջամտություն արել են, թե ոչ։ Պարզվում է, սայլը տեղից չի շարժվել, խնդիրը դեռ լուծված չէ։ Ընկերության աշխատակիցը մեղադրում է նաև բնակիչներին, որոնց անփութության հետևանքով դիտահորերում հայտնվել են կենցաղային առարկաներ։ Հասմիկ Ֆահրադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։